Ունիսիկ 23-ին զինված ուժերի տոնացույցի համաձայն ավանդաբար նշվում է թիկունքային ծառայողների մասնագիտական տոնը։ Զորքերի բնականոն կենսագործունեություն ապահովող զորատեսակ, որը կազմավորվելով ու կայանալով պաշտպանության բանակի մարտական ստորաբաժանումներին զուգահեռ, իր անորանալի ներդրումը ունեցավ 20-րդ դարավերջի մեր փայլուն ռազմաշրջանում, հաղթահարեց ապրիլյան պատերազմի փորձությունը և անցնելով վերակազմավորման ու արդիականացման կարևորագույն շրջափուլ, այսօր ներկայանում է որպես մեր երկրի պաշտպանական համակարգի առանցքային հենասյուներից մեկը։ 2016 թվականից հետո հաշվառնելով ապրիլյան պատերազմի ընթացքում արձանագրված բաստողումները, թերությունները, բանակում իրականացվել են մեծածավալ աշխատանքներ, մասնավորապես կառուցվել են զորամասերում պաշտպանված պահեսներ և դրանով իսկ ավելացրել են զորային պաշարների ծավալները, թե վարելիքի առումով, թե պարինային ապահովման առումով, թե ընդհանուր իրային ունեցվածքի մասով։ Համատորապես 30-35% մարտական դիրքերում այսօր ապահոված են մշտական ջրով և աշխատանքները ունեն շահանակական բնույթ։ Իրականացվել է իրային ունեցվածքի բարելավման գործողությունը, մասնորապես զգալի բարելավել է հատկացվող համազգեստի որակը, փոփոխությանը ենթարկվել համապատասխան հատկացվող կոշիկների որակը, իրականացվել են աշխատանքներ ուղղված թիկունքի ոլորտի ստորաբաժանումների մասնագիտական պատրաստությանը։ Բոլոր անցկացվող մրավարությունների ընթացքում բոլոր զորամասերի թիկունքային ապահովման օրգանները գործնական կատարում են լրիվ ծավալով այն խնդիրները, որը պետք է իրականացվի մարտական գործողությունների թե նախապատրաստման, թե վարման փուլում։ Պաշտպանության բանակի թիկունքայինները վերջին տարիների արդյունքներով հպարտանալու բազմաթիվ առիթներ ունեն, սակայն կարևորագույն ձեռքբերումը թերևս անձնակազմի պարենային ապահովման ոլորտի համակարգային փոփոխություններն են, որոնք ոչ միայն բարելավել են մատուցող սննդի որակը, ապահովել ընտրության լայն հնարավորություն և նոր նշաձողի հասցրել մատուցող ծառայությունների մակարդակը, այլև անուղակի ազդեցություն ունեցել ուսումնամարտական խնդիրների կատարման վրա։ Այս պահի դրության պաշտպանության բանակի զորամասերի գերակշիռ մեծամասնության պարենային ապահովումը արտապատվիրման եղանակով և համապատասխան ծառայությունների մշտական վերահսկողության ներքո արդեն իսկ իրականացվում են քաղաքացիական կազմակերպությունների կողմից, և արդյունքներն ու զինվորականների արձագանքները միանշանակ դրական են։ Իրականացվել է աշխատանքներ պաշտպանական շրջաներում, թե մշտական տեղակայումներում, թե մարտական հերթապահությունում, աուտսորսինգի շրջանակներում, քաղաքացական կազմակերպությունների կողմից սննդի մատուցման աշխատանքների ներդրում։ Այսօրվա դրությամբ բանակի զորամասերի 86%-ը արդեն իսկ ներգրավված է սննդի կազմակերպման նոր տարբերակին։ Մարտական հերթապահությունում նույնպես արդեն իսկ 80%-ով անձնակազմը սնվում է նույն տարբերակով։ Վերջին շրջանում էականորեն բարելավել են նաև անձնակազմի կենցաղային պայմանները մշտական տեղակայման վայրերում և առաջնագծում։ Մասնավորապես մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանումներում տեղադրվել է մոդուլային բաղնի խոհանոցներ, որոնք հսկայական դրական աճ են ապահովել մարտական խնդիրների կատարման որակական ցուցանիշներում։ Քայլեր են ձեռնարկվում նաև զինծառայողների համազգեստի տարերի որակի բարելավման, մարտական ստորաբաժանումների վառելիքակսուքային նյութերով ապահովվածության, պատերազմական պայմանների պահանջներով պայմանավորված առկա անձեռ մխելի պաշարների առավել հարստացման և դրանց արդյունավետ կիրառման ուղղություններով։ Ինչպես ոլորտի պատասխանատուններն են վստահեցնում, դեպքերի և իրադարձությունների զարգացման յուրաքանչյուր բեմագրի դեպքում պաշտպանության բանակի թիկունքայինները գիտեն իրենց անելիքները և պատրաստ են դրանք իրագործել անշեղորեն։ Այսօրվա մեր առկա պաշարները յուրաքանչյուր ամիս ավելանում են, միանշանակ ավելանում է նրանց պաշտպանության հարցը, ավելանում է նրանց նայողաբար օգտագործման գործակիցը, և այն ինչ որ այսօր ունենք, ինչ որ այսօր մենք ապահովված ենք, լիովին ապահովում է լրիվ ծավալի խնդիրների կատարման։ Հաշվի առնելով այս հնարավորությունները, ես կուզեի շնորհավորել թիկունքի ոլորտի բոլոր աշխատակիցներին, ծառայողներին, մաղթել իրանց առողջություն, մաղթել իրանց նոր բարձունքների նվաճում, կարևորելով թիկունքի դերի բարձրացում մարտական գործողությունների ժամանակ, ապահովում դա առողջ բանակ է և հաջողությամբ իրականացվելիք խնդիր է,
բոլորին շնորհավորում ենք եւ ամենաբարին, ամենաարժանավորին մեր բոլոր աշխատակիցներին։ Գոյամարտի ռուստացրագրի անձնակազմը միանում է մասնագիտական տոնորվա կապակցությամբ թիկունքայինների ստացած բոլոր շնորհավորանքներին եւ լավագույն ակնկալիքներով սպասում արձանագրելու ոլորտի հետագա ձեռքբերումներն ու հաղթանակները։